ազգային ժողովում հայտարարել են, որ մարդիկ 2018 թվականից հետո ավելի լավ են ապրում։ Ըստ ձեզ, այդպես է թե ոչ։ Ոչ, իհարկե։ Դե 2018-ին ավելի լավ էին մարդիկ ապրում, քան հիմա։ Համ հարկերն է շատացել, համ գուրկահայտն է շատացել։ Բովանդի մահավոր վիճակ այս համար։ Այսինքն ձեզ համար ավելի լավ է միշտ ապրողությունը։ Այո։ Պրիտոն պլյուս Արցախն էլ կլներ տեղում։ Փոփոխություն չկա, նույնն է իմ համար։ Այսինքն տարբերություն չկա ձեզ համար։ Չէ, համարյա թե ոչ մի տարբերություն։ Դե հիմա աշխատավարձները բարձրացել են, ճիշտ է։ Սնունդը թանկացել է, լիքը բան թանկացել է, բայց առաջվա համեմատ լավ է։ Հիմա կամ մարդկային հատկանիշներ, ամեն ինչ կարգավորվել է, միանգամից չի լինի, դժվար է բնականաբար, բայց շատ-շատ բաներ փոխվել է։ Օրինակ, տրանսպորտը, մարդկային հարաբերություններ, շատ-շատ բաներ, շատ։ Եթե ոստիկաններ մարդ էին ուտում, իսկ հիմա քաղաքավարի, առաջվա ոստիկանները նախքան 18 թվականը մարդ կուտեին հում, մոռացել եք, որ սասնածեռերի ժամանակ ինչեր էին անում, մարդկանց կհոշոտ է։ Հիմա մարդկային վերաբերմունք կա, կարող է մի հատ գետ լինի մեջները։ Գները սրսափելի։ Այո, ես իմ մոսկովյան թոշակով չեմ կարող ապրեմ, ստիպված երեխաներիս են օգնում։ Իմ համար միշտ լավ է։ Իսկ առանց հայտումների առումով։ Չէ, դի լավ չի։ Ոչինչ դուրից հետ կգա։ Վստահ եմ։ Հիմա բոլորն էլ շատ վատ են ապրում։ Ինչ պատճառով է։ Ես տենց եմ նկատում։ Լավը դա հարաբերական է, էլի լավը ի՞նչ է նշանակում։ Շատ փող են աշխատում, թե ի՞նչն է լավը։ Ես չեմ կարծում։ Ճիշտ ասած, կյանքը լավ լինելը իմ համար հարաբերական է, որ ոչ միայն նյութական է, այլև վերևի ուրիշ արժեքներ էլ կան այդ կյանքում։ Ոչ մի բան չի փոխվել, փոխվի այն ժամանակ, երբ որ մարդիկ աշխատատեղեր ունենան, աշխատանք ունենան, այդ ժամանակ կփոխվի։ Ուրեմն չեմ ընդունում ազգային ժողովը, որովհետև շատ ցած մակարդակի է, չի արտացոլում մեր ժողովրդի ձգտումները, իրենց տված խոստումները։ Այս պայմաններում ինչ հիմքեր կան, որ ասենք հայ քաղաքացին, Հայաստանի քաղաքացին լավ ապրում։ Նորմալ մարդը, նորմալ հայը, որ իր աշխատանքով, իր կրտինքով ստեղծում է արժեքներ, չի կարող բարեկեցիկ կյանքով ապրել։ Այսպես կոչված օրենսդիր մարմինը չի արտահայտում Հայաստանի հայ ժողովրդի շահերը։ Նրանք դրածոններ են, պարզապես։ Ինչպես կարելի է չխոսել այսօր անվտանգային հարցերի մասին, ինչպես կարելի է բանակը քայքայել, ինչպես կարելի է նշանավոր զորահրամանատարներին, գեներալներին արգելափակել եւ այլն։ Դա համցագործությունը սեփական ժողովրդի նկատմամբ։ Ամբողջ ազգը ցինիկ են դարձնում, այլանդակել են ամեն ինչ։ Այդ պայմաններում մարդկանց չես էլ կարող մեղադրել, ասում եմ, փախնենք նրանք, ովքեր որ ամուր կպած են հողին, նորից ցավ են զգում, ստիպված մտածում են թողնել, լքել Հայաստանը գնալ։ Իմ կարծիքով սա դրսի, այսպես կոչված, պլաններից մեկն է, որ այսօրվա իշխանությունը փորձում է իրականացնել։ Մարդ, հայ մարդ, որը հողը հանցնում, հավատացեք, դավաճան ասելը մեղմ է, անկախ ամեն հանգամանքներից, անկախ չգիտեմ ինչ մոտեցումներից, հայնասերը այն հայնը, որը մեկ թիզ անգամ կավելացել է տարածքին։ Իսկ նրանք, ովքեր տվել են, դրանք հանցագործներ են։ Ինչին հավատանք։ Ժուրնալիստներն ասում են, հեռուստացույցով ուրիշ բան ենք նայում, այդ ինտերնետային կապով ուրիշ բան ենք նայում, այդ երկրին ինչին հավատանք։ Ուղղակի այդ երկրին պետք է չհավատանք, որ այդ երկրի քաղաքացի ենք, մենակ հավատանք, որ մենք ընտանիք ունենք, այս ընտանիքին կերակրում ենք։ Այդ երկիրը թզելա պետք, սարքելա պետք։ Այդ սարքողը ես ու դու ենք։